Ես սկսեմ։ Եթե կարելի այս բարձրախոսին տեղաշարժել։ Խնդրեմ։ Ես շատ տպավորված եմ իմ ադրբեջանցի մարզիկի հետ գոտեմարտից։ Ավելին կարող էի, բայց ձեռքիս վնասվածքը, այսպես ասած, շատ բաներ չթույլ տվեց էլի, որ կարողանամ մինչև վերջ առաջ գնամ։ Գոհ եմ նաև Կազախստանի ներկայացուցչից, որ հետը գոտեմարտել եմ, այդ երկու գոտեմարտերն են իմ համար ելել ամենադժվարները։ Մնացածը հեշտ են եղել։ Իսկ ձեռքի վնասվածքը։ Ձեռքի վնասվածքից դեռևս բան չեմ կարող ասեմ։ Հիմա ո՞նց ես զգում։ Լավ, շատ լավ եմ։ Շատ լավ։ Գևորգ ջան, գիտեի, որ ցավում է, հետևաբար ինչ-որ տեղը վնասել ես, հա, արմունկի հատվածում, բայց շարունակեցիր հետո գոտեմարտեր անցկացնել ու նաև բրոնզե եզրափակիչում հաջողեցիր։ Մի փոքր կխնդրեմ խոսես քո կամային որակների մասին, որքանով էր հաղթահարում այդ ցավը և այն, որ առաջին գոտեմարտում պարտվել էր և կարողացար վերադառնալ ու բրոնզե մեդալ նվաճել։ Ես որ պարտվեցի, իմ սրտի խորքում շատ ուժեղ ցավ զգացի, հետո հասկացա, որ կարամ բրոնզե մեդալ վաստակեմ ու գնացի մինչև վերջ։ Ձեռքիս ցավին այդ ժամանակ էլ չեմ նայել։ Միանգամից ուզեցել եմ, այսպես իմ լեզվով ասեմ, ուզեցել եմ կպնեմ իմ գործին, որ բրոնզե մեդալ վաստակեմ։